Կարի արտադրամաս Սնկի արտադրություն ձկանչորանոց, ով ինչ բիզնեսով է զբաղվում սահմանամերձ Բերքաբերի տների մուտքերին, այսպիսի ցուցանակներ հաճախ են հանդիպում։ Հա, մեզ հաղարծինի շաբաթվա համար մեզ նոր պատվեր են տվել, պետքա 100 հատ մայկա կարենք շաբի։ Դեռևս 1 տարի առաջ Խուդավերդյանների ընտանիքում ռիսկի գնացին ու Կարի արտադրամաս հիմնեցին։ Գաղափարը Տիկին Սոնյայինն էր, նրա երազանքն է եղել մի օր ունենալ Կարի փոքրիկ արտադրամաս։ Կարանելու սերը դեռևս իր տատից է գալիս, ասում է Տիկին Սոնյան։ Չունեի երաշխիք, բայց ռիսկը շատ մեծ էր։ Փորձեցինք ռիսկի դիմենք եւ հույսով եմ, որ սա առաջընթաց կունենա անպայման։ Գործն սկսեցին սահման հասարակական կազմակերպության հատկացրած Կարի 2 մեքենայով։ Հիմա բազմաֆունկցիոնալ մի քանի մեքենա ունեն, Տիկին Սոնյային օգնում են հարցերը։ Մեծ պատվերների դեպքում աշխատանքի են կանչում նաև գյուղի կանանց։ Դա էլ է սկզբունքային, որ աշխատողը եթե լինի, թող լինի գյուղից։ Դա ամենակարևորներից է այդ, որ եթե ստեղից ցեղնի, եթե կա ստեղից մասնակից, թող ստեղից ցեղնի, կամ եթե պետք է վերապատրաստեն, փոքի յուղը չվերապատրաստենք էլի, Բերքաբերից վերապատրաստենք։ Ու տենց կա մասնագետներ, վրա տենց շատ բարձր որակի մասնագետներ չկան, բայց հուսով եմ կդառնա։ Դա խնդիրը, կարևորը գործն է։ Պատվերները ընդունում են տարբեր կազմակերպություններից, թեև քիչ խմբականակով, սակայն արդեն 50-ից ավելի ընկերության պատվեր են կատարել։ Պատվերներ են ունեցել ոչ միայն Տավուշից, այլև Երևանից, Կոտայքից, Գեղարքունիքից, աշխատում են միայն պատվերով ու արտադրում որակով։ Անգամ եղել է դեպք, որ իրանք ինչ-որ օրիգինալ միադրսից ինչ-որ բժշկական հագուստ են բերել, որը ինչ-որ շատ բարձր գինա է, ասեն կարանք ստանան ու ստացել են։ Թշնամու կրակի վտանգի տակ ապրող Բերքաբերցի երիտասարդներն անընդհատ պրպտում ու մի նոր գործ են մտածում։ Արոտավայրեր չունեցող այս գյուղում հիմա էլ մտածել են շինշիլաբուծության մասին։ Առաջիկա ամիսներին կբերենք կենթանիների բավականին խոշոր քանակ մեր մարզի համար, և ինքը լինելու է իր եկամուտները ծախսվելու են ամբողջությամբ գյուղի զարգացման վրա և անհատներին օգնություն ցուցաբերելու համար, այսինքն անհատներ, ովքեր ուզում են ինչ որ գործ հիմնել, ունեն գաղափարներ եւ ունեն համապատասխան միջոցներ, իրանց կհատկացվեն այդ համապատասխան միջոցները։ Գաղափարներ շատ կան, ասում են Մոսկվայից Հայաստան տեղափոխված նորընտիր գյուղապետը, թե որոնք են դրանք, առայժմ գաղտնի է պահում։ Վահե Կոստանդյան, Հովհանես Քյոսեյան, Լուրեր։